Համերգից 8 ժամ առաջ երկրպագունները հավաքվել ու սպասում էին ոստիկանական արգելապատնեշից այն կողմ փորձես արգավորումների տեղադրումը անվտանգության ապահովում։ Մինչև 20:30 նրանք սպասեցին լուր ու առաջին շարքը պահած, որ մոտ լինեն բեմին։ 20,000 հոգի պատալոգ է, սահմանափակված է տեղերը, 50,000 հոգուց ավել չեն թողնում։ Որ մոտիկ լինենք, ավելի լավ տեսնենք, ավելի լավ լսենք։ Հաճախ եմ լսում և շատ գոհ եմ։ Օրը մտնեց հանրապետության հրապարակում, ասեղ գցելու տեղ չկար, բոլորը սպասում էին գլխավոր հերոսներին։ Անսպասելի ու բոլորի համար անցանկալի անձրև տեղաց, ուղիղ 1 ժամ, անդադար։ Ռոքի սիրահարների համար այս անձրևը ոչ թե խանգարող հանգամանք է, այլ արկածախնդրություն, ճիշտ երաժշտության, ռոքի նման։ Նրանք համառորեն սպասում են իրենց սիրելի խմբին, System of a Down-ին, նրանց շարքերը չեն պակասում, այլ հակառակը, ամեն րոպե ավելանում են։ Անձրևի ուղեկցությամբ ու ճիշտ այն պահին, երբ գլխավոր ժամացույցի սլաքները ցույց տվեցին 8:30, լույսերը մարեցին, վարկյաններ անց բեմում հայտնվեցին ամենասպասված մարդիկ՝ Սերժ Թանկյանին ու նրա ընկերներին, երկրպագուներն ընդունեցին մեծ խանդավառությամբ։ Ռոքի սիրահարները մինչև վերջին պահը ձեռքները չիջեցրին, ակտիվ ու ծանր ալտերնատիվ ռոք կատարումներն անցան բղավոցների ու վանկարկումների ուղեկցությամբ։ Թանկյանն ու ընկերները իրենց երգացանկում ներառել էին նաև հայկական տարրեր, Ես Մանուշ Հայաստանին մի պահ վերածվեց ռոք բալլադի։ Երկու ժամ տևած համերգի ընթացքում անձրևը կանգ առավ միայն այն ժամանակ, երբ Թանկյանը գիշերային ներկայացումը եզրափակեց շնորհակալությամբ, տպավորված ռոքի ազդեցության տակ ու մինչև ոսկորները թրջված երկրպագունները երկար ժամանակ մնացին հրապարակում, ասում են System of a Down-ի շունչը դեռ տարածքում է։ Առաջին անգամ էր System of a Down-ը Հայաստանում, հենց մենակ էտի հերիք էր։ Լրիվ աշխարհից կտրվեցինք, եկանք էստեղ, հասանք էստեղ, մնացինք էստեղ։ Ներքուսով սիրում էր, ով գիտեր ինչի համար է եկել, ինքը հաճիկ ստացավ։ Շատ լավն է։ Պրեմիերան եղավ էլի ռոք համերգի Հայաստանում։ Շատ հոյակապ էր, իրանց ցուստաված է, իրանց ամեն ինչ ձևով։ Ձմից մինչև վերջ ամբողջական մի հատ հրաշք երևույթ էր։ Ինձ շատ-շատ դուր եկավ Lonely Day-ը, ու հատկապես, որ այդ Lonely Day-ը սկսեց Wake Up-ից հետո, այն որ լրիվ մարդկանց նոկաուտի արեց։ 7 տարի սպասել եմ ես ամեն ինչին։ Ու ասեք, այդ ամեն ինչը դաժե անձրև բան ամենաշատն էր դզում։ Համերգին ներկա էին սուադի հայ, իրանցի, վրացի, եվրոպացի ֆաները, արտասահմանից երիտասարդները Հայաստան էին ժամանել հենց այս համերգին ներկա լինելու համար։ Բավականությունը ստացել են շուտով կվերադառնան իրենց երկրներ։ Համերգին ուշադրությամբ հետևում էին նաև ոստիկանները, ոչ միայն հասարակական կարգը պահպանելու, այլև աշխարհահռչակ խմբի ելույթներ վայելելու համար։ Իհարկե։ Ինչո՞վ։ Ամեն ինչով։ Աշխուժությունը դա իս քարտուններ բան է, հա՞։ Չէ։ Այս համերգը ռոք խմբի շրջագայության վերջին միջոցառումն էր 2014-ի վերջից մինչև այսօր, Թանկյանն ու ընկերները շրջեցին ու բարձրաձայնեցին հայոց ցեղասպանության պատմական փաստի մասին ու հիշեցրին իրենց կարգախոսը՝ արթնացրեք հոգիները։ Դավիթ Դավթյան, Գառնիկ Մելքոնյան, Ժամը լրատվական։